Կամի հետազոտությունը ըստ որի նախորդ տարիներին Մակին Հայաստանից ուղարկվել է Հայաստանի ինքնիշխան տարածքի քարտեզ։ Այդ քարտեզում չի եղել Արցախը։ Ազգային ժողով կառավարություն հարցոպատասխանի ժամանակ ասաց ԿՊԱԿ-ն Դավիթ Արուշանյանը ու հետաքրքրվեց, թե վարչապետ ինչպես է վերաբերվում այդ տարիներին տեղի ունեցած որոշ իրադարձությունների։ Լեռնային Ղարաբաղը ներառված չի եղել եւ նաեւ Տիգրանաշենն է ներառված եղել որպես ադրբեջանական անկլավ։ Փաստորեն ստացվում է, որ մեր երկար տարիներ մեր արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը դե յուրը այլ է եղել, դե ֆակտո այլ է եղել։ Հիմա ծառայական քննություն է ընթանում։ Մենք տեսնում ենք, որ այդտեղ որոշակի դինամիկա կա և այդ դինամիկան որոշ հարցեր առաջացնում է, այսինքն քարտեզներում փոփոխություններ են տեղի ունեցել, որոշ հարցեր առաջացնում է և այդ հարցերին պետքա պատասխան տրվի։ Ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանին ընդդիմությունը ներկա չէր։ Միայն իշխանության ներկայացուցիչներն իրենց հարցերն ուղեցին կառավարության անդամներին։ Ալեն Սիմոնյանը հիշատակեց երեկվա հրատապ փակնիստը ու դրանից հետո ընդդիմության կողմից Հայաստանի արտգործնախարարի մասին հնչած կարծիքները։ Երեկվա մեր բուրըն փակ քննարկումից հետո անդիմադիրներից մեկը ասել է, որ դուք շատ վախեցած էիք և դրա վրա կառուցել է իր ամբողջ հարցազրույցը, այսօր էլ իրանք երևի դրա պատճառով չեն եկել։ Ուրիշ դրվագ եմ հիշում և ուրիշ կերպ։ Ես հիշում եմ, որ երբ ես խոսում էի և պատասխանում էի անդիմադիրների հարցերին, նրանք նեղսրտում էին, որ ես մունաթ եմ գալիս իրանց վրա, մեղադրական տոնով եմ խոսում, բայց ինչ-որ ոչ մի կերպ չեմ հիշում, որ որևէ մեկը ասրեց, ինչ վախեցած եք խոսում, պարոն Միրզյան։ Ինչ վերաբերում է նիստի բովանդակությանը, ապա արտաքին գերատեսչության ղեկավարն ասաց, որ ինքը երեք օկտոբերով հնարավորությունից, որ նիստը փակ է եւ այն ինչ կասվի իր կողմից հասանելի կլինի միայն Հայաստանի քաղաքական դաշտին, մասնավորապես խորհրդարանական ընդդիմությանը եւ չի հասնի այլ մայրաքաղաքներ, փորձել է ռացիոնալ բացատրություն տալ, ռացիոնալ երկխոսություն ծավալել նրանց հետ։ Բացատրելով, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցություններում, այդ թվում եւ առաջին հերթին սահմանազատման վերաբերյալ բանակցություններում կարող է առաջնորդվել կամ հենվել միայն լեգիտիմության հիմքերի վրա, մենք կարող ենք խոսել, պահանջել, հիմնավորել այն, ինչ որ իրավականորեն ամուր է։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ եւ մեզ պետք էլ չի հիմնավորել բաներ, որոնց իրավական հիմքերը մենք չունենք։ Միրզոյանն ասաց, որ նիստից հետո հնչած հոխորտանքներն անիմաստ է համարում։ Տիգրան Ուղինյան, ժամը լրատվական։